Ընկերներ, վերջերս ստացա երկու կրծքանշան՝ Ադամանդե տնօրենի և Էլիտար տնօրենի կոչումների համար։ Ինչպես գիտեք, Ֆաբերլիկ ընկերությունը տնօրենի ստատուսից սկսած ոսկե կրծքանշաններ է նվիրում և ադամանդե քարերով, ինչքան քո ստատուսը բարձր է, այնքան ադամանդե քարերը շատանում են կրծքանշանի վրա։ Մաքուր ոսկուց է, սպիտակ ոսկուց է պատրաստված և ադամանդներից։ Այստեղ հետևը նկարագիրն էլ կա, զարդի։ Ես ընկերությունից այսպիսի կրծքանշաններ էլի եմ ստացել և ամեն անգամ հպարտանում եմ այն կրելով, այն կարելի է և կրծքին կրել և հագուստին կպցնել։ Այստեղ բան ունի։ Եվ կարելի է շղթային գցել որպես կուլոն, շատ գեղեցիկ է ու շատ նայվող է և իհարկե հպարտանալու տեղ կա։ Մեր ընկերությունը իրոք չի խնայում իր գործընկերներին նվիրել լավագույն զարդերը, լավագույն ճամփորդությունները։ Իհարկե, այս ամենից բացի ընկերությունը ինձ նաև ճամփորդություններ ա նվիրել իմ որպես շնորհակալություն, որ իր գործընկերները գնան հանգստանան, այո, և մի խոսքով, ես ամեն անգամ հպարտանում եմ և մեծ հպարտություն է իմ համար այսպիսի ընկերության հետ համագործակցելը։ Այդքան ընկերներ, նրանք, ովքեր որ ձեզ այսօր հնարավոր է հետ են համոզում բիզնեսում, որ չէ, չարժի, մի գնա, քո մոտ չի ստացվի և այլն, այս վիդեոն նայելուց իմացեք, որ ինձ դա ասել են, որ ոչինչ չի ստացվի։ Բայց ես լսել եմ իմ սրտին և իմ երազանքների և նպատակների հետևից եմ գնացել, ընկերներ։ Մասնակցեք ուսուցումներին, սովորեք բիզնեսը և միշտ առաջ գնացեք։ Եվ չմոռանաք հետևեք իմ ալիքին և շնորհավորել քոմենթներում իմ նշանները, որպեսզի իմ վիդեոները տարածվեն։ Մինչ նոր հանդիպում, ձեր հետ Քնարիկ Խաչատրյանն էր։